Ժամանակի բանիցյանի նշանակում ուշադրությունների մեջ չէի դրել, ծրելեի ուշադրությունների մեջ հավաքականի նոր գլխավոր մարտի նշանակումը եւ ապրում ինչպեսիքը։ Պարոն Պլուչյան, պարոն Վանեսյանի հրաժարականի, հնարավոր հրաժարականի հարց, արդյոք քննարկել եք նման խոսակցություններ հիմական ու ընդհանրակարգ ինչպիսին է Սպարագայում։ Հրաժարականի հետ կապված գործկումը որևէ լիազորություն չունի եւ պետք է ընդհանուր ժողովը։ Ընդհանուր ժողով հրավիրվելու է։ Ես այս բանը նման տեղեկություն։ Ինչպես է գնահատում Վանեսյանի մենք այսօր հավաքվել ենք ազգային հավաքականի գլխավոր մարտի հարցի հետ կապված, եւ ես նաեւ դուրս եկավելեմ, որ ինքս 6 տարի լուսաբանել եմ հայկական ֆուտբոլ եւ բարձր եմ գնահատում ադամքաշային պրոֆեսիոնալ ունակությունները եւ հաջողությունները նախնում ազգային հավաքականի գլխավոր մարտի պաշտոնում, եւ կրկին պետք է նշեմ, որ ըստ գործող կանոնադրության ազգային հավաքականի գլխավոր մարտի կարող է նշանակել միայն դա։ Իսկ ներող հերացումն է եղել, որ այսպես հաստատ քանի որ երրորդ ժամկետը չէր պահպանվել գործկոմի հրավիրելու եւ հապշտապ գործկոմին իստեղ հրավիրվել, գործկոմի մի շարք անդամներ չկարողացան ներկա գտնվել։ Մենք նաեւ գործկոմին իսկ ընթացքում ֆիքսեցինք, որ ազգային հավաքականի գլխավոր մարտի նշանակվել է, այո, չափսավոր նշանակվել է ընդհանրակայական եւ բանակարգական։ Իսկ ինչու՞ն թերացումներ, որ այդպեսի խախտում էր առաջացել Հայաստանի ֆուտբոլի հետ։ Պարոն Պլուչյան, ի՞նչ հարաբերություններ է գործկոմի անդամների եւ պարոն Վանեսյանի միջեւ։ Տպավորություն կա, որ այդ հարաբերությունները լարված են, նկատի ունենալով ձեր արձագանքը, պարոն Թորիսյանի արձագանքը, չէ՞ որ կարելի է ուղղակի կապնվել եւ աշխատանքային հարաբերություններ են բացառապես։ Մենք անակնկալի ենք եկել ֆուտբոլի ֆեդերացիայի պաշտոնական կայքում զետեղված տեղեկատվությունից, քանի որ մենք հստակ գիտենք կանոնակարգը, ըստ որի առանց գործկոմի մարտի նշանակել չի։ աշխատանքային մթնոլորտ եւ դա վկայեց նաեւ այն, որ Աբրահամ Խաչմայանի տեխնատոսանը քրեարկեցին միաձայն, քանի որ մենք նույնպես համարում ենք, որ Աբրահամ Խաչմայանը այս բարի լավագույն տեխնատոսն է ազգային հավաքականը գլխավորելու։ Մեր խնդիրն է անել հնարավորը, որպեսզի ֆուտբոլի, Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականը գրանցի ազգային։ Այսինքն գործադիր կոմիտեն այս պարագայում պարոն Վանեցյանի հետ չաշխատելու որևէ խնդիր չի դրել։ Մենք նախ եվ հաստատվեց մեր բոլոր մտահոգությունները, որ հավաքական գլխավոր մարտի նշանակումը Աբրահամ Խաչմայանը ազգային հավաքականի գլխավոր մարտի իրավիճակում միջազգային հավաքականը հավաքային առնվ հավաքականի քննիքերի մեկ տարի ժամկետով պայմանագիրը, եւ այդ մեկ տարի նաեւ հնարավորություն է բավարարվել Thank you.